Խոսրով շահ Ժամանակով մի հատ թագավոր կլի, թագավորին կունենա մի հատ երիտասարդ տղա, անունը կլի Խոսրով շահ։ Խոսրով շահի արվեստը թվանքը ձեռին ավա անում։ Արիտես, որ Խոսրով շահը մի տարի, 5 տարի յաշը կլծվի, յաշը լծված միջոցը կգա կասի իրա հորը. վեր արի թախտիցդ, ես նստեմ թագավոր։ Հերը կասի. Որդի, դու ջահել ես, էդ բանին մի հակառակվիլ, քու թագավորության ժամանակը չի հլա։ Խոսրով շահը ավիտեղիցը գալուսը կլնի մի կոնդի տակին ձեն կգա, կասի Խոսրով շահ, 3 անգամ ձեն կտա, Խոսրով շահ, դու թագավորին մի նեղացնիլ, դու ընչար մսե աթոռի վրա չնստես, երկաթե ամանամ հաց չուտես, դու թագավորություն չես տենա։ Խոսրով շահը կգա մտածմունքի մեջ կընկնի քշերը, առավոտը վեկը կենա կասի. ով թագավոր, դու քո թագավորությունը, բավականա ինչ ես մանգամ, էլ էդ կվեկունի թվանքը կեթա ավի, էլ էդ կգա ենտեղը կհասնի, էլ էդ միձեն կգա։ Խոսրով շահ, ընչար մսե աթոռի վրա չնստես, երկաթե ամանամ հաց չուտես, թագավորություն չես ստանա։ Արիտես, որ Խոսրով շահը վեկացավ, իրա թագավորական շորերը վեկալավ ու կորավ։ Գնաց մի քաղաքի թուշելավ, գնաց քաղաքի բազարը մի տերտերի դռան ռաստ եկավ, ասեց որդի, նոքար չես ըլնի, ասեց կլեմ տերտեր։ Ասեց կարաս լավ մեհտարություն անի, ձիպահի, ասեց լավ։ Գնաց մեհտարություն արուց, տերտերը քշերը իր ակնկահետ մտածեց, որ սա նոքարացու չի։ Կնիկն ասեց տերտեր, բեր սրան շինենք մեր առաջը աշպաս։ Խոսրով շահը շատ լավ գալուղարուց, մարդ ու կնիկ քշերը մտածեցին, կնիկն ասեց. տերտեր, սա նոքարացու չի, սա յա թագավորի ցեղա, յա երանելի տղայա։ Տերտերն ուներ մի հատ աղջիկ, տղա զավակ չուներ, ինքը շատ հարուստ էր։ Ասեց մարդ, բեր մեր աղջիկը տանք էս տղին։ Իրիկվա հացիցը ետ կանչեցին Խոսրովին։ Խոսրով ասեց. իմ աղջիկը կառնես, որ տամ քեզ։ Խոսրովն ասեց. տերտեր, որ դու տաս, ես կառնեմ։ Առավոտը տերտերը մարդիկ կանչեց, նշան տվուց, Խոսրովը ելավ էս տան տղեն, սկսեց նոքարներ բռնել, լծկանը բոլ, տունը լիքը։ Տերտերը բերեց նրան պսակեց, տունը ելավ իրանը։ Խոսրովը իրա վար ու ցանքի հետ էր, իրա թագավորի լայեղ շորերը տարել գոմշի մսրքումնա պահել։ Մի 2 տարի քաշեց, դրա կնիկը ետ ընկավ։ Հարի խաբարը տանք Խոսրով շահի հորիցը, թագավորիցը։ Թագավորը ծերացել էր։ Օտար թագավորներ եկան, վրին կռիվ ասեցին գնացեք, ծերացել եմ, իմ Խոսրովին քթեք։ Դրա նազիր վազիրը ձին ըստեցին աշխարհքը մանգալու։ Եկան են քաղաքը, որտի Խոսրովներ ապրում, հարցրեցին, թե ըստեղ Խոսրով անհմավ տղա կա, ասեցին կա, տերտերի փեսենա։ Դրա նազիր վեզիրը եկան տերտերի տունը ղոնաղ, տերտերը հարուստ մարդ դրանց պատվեց։ Աշնքվա ժամանակներ, Խոսրովը ցել էր ջրում, ղոնաղների հետ որ եկան, բոլորի մտից գնաց Խոսրովը, դրա կնիկը պատճառավոր կնիկ էր, եկավ մորն ասեց. մերիկ, ախր Խոսրովը հմի սոված մահացավ, մի մարդ որ հերու մեր չունենա, միթե նա պետքա սոված մահանա։ Մերն ասեց. որդի, էս գդար ղոնաղը թողալ չի ելնի, վեր, հաց վեկալ տարքու մարդին։ Այդ խեղճ կնիկը վեկացավ, հաց շինեց, վեկալավ, մի բղղի մեջ սպաս ածեց, մի քթալ դրուց հացի հետ վեկալավ ու տարավ։ Գնաց հասավ իրա մարդին, բերուց հացը բաց արուց, Խոսրովն ասեց. այ կնիկ, միթե մի մարդի, որ հեր ու մեր չունենա, պետքա սոված մահանա։ Ասեց Խոսրով ջան, արի նստի, հաց եմ բերե, կեր, մի առարկա ասեմ։ Եկավ Խոսրովը նստելու, գետինը ցեխ էր։ Կնիկը հացը բաց արուց, տեղա որ աման չի բերել, ասեց Խոսրով ջան, ախր աման չեմ բերե, ընչով պտի ուտես էս սպասը։ Ասեց այ կնիկ, բահը լվա։ Եկավ կնիկը ծունկը դրուց, գետինը ցեխ էր, Խոսրովը նստեց ծնկան վրա,
Կնիկը բահալված բռնեց Խոսրովը քթալը վեկալավ, հացը առավ ձեռը, կնիկը սպասը ածեց բահի մեջ, մի երկու քթալ կերավ մարդ ու կնիկեն, սկսեցին խոսալ։ Ասեց, դե ասա, այ կնիկ, տենանք ով ա ձեր խոնախը։ Կնիկն ասեց, ինչ հասեմ Խոսրով, ոչ ըլնի է թավուր ղոնախը, որ մինչի հիմի դու սոված ես։ Էլե դասա, այ կնիկ, ասեց Խոսրովը։ Խոսրով, այդ ղոնախները թագավորն ա ղրկել, նազիր վազիր են, թագավորը շատ նեղ տեղնա, Խոսրով անումով տղի են մանգալի։ Ասելուն պես Խոսրովը հաշկերիցը վերածեց, քթալը վեդերուց ասեց, կնիկ, կշտացա, բոլա։ Ասեց, ինչ կերար, որ կշտացար։ Խոսրովն ասեց, փառք քեզ Աստված, Աստծու կամեցողություններ, կատարվեցի մեր ազը, էս մսե աթորը, էս բահնել երկաթե ամանը։ Կնիկը մտիկ տվուց, որ մարդը լծվեց, ուզում ա որ լաց լնի, ասեց, կնիկ, բավական աստեղ կենալդ վեր, գնա ես Խոսրով շահն եմ։ Որ ասեց, կնիկն էլ զարմացավ։ Գոնք ասեց, իմ նազիր վազիրն են, գեթաս մի պղինց ջուր կդնես, իմ շորերը գոմում այսինչ գոմշի մսր քմնա կհանես, մաքուր կսրփես, ես որ գամ թաքուն լեղանամ, շորերս հագնեմ, էթամ իմ նազիրների կուշտը։ Կնիկը վեկացավ եկավ տուն, ընչանք տուն գալը հլը մտածում էր, թե դա Խոսրով շահը չի ըլիլ։ Եկավ գնաց գոմը, մսունքը բացարուց շորերը հանեց, թամուզ մաքրացրուց, մի պղինց ջուր դրուց հազրեց, Խոսրովը եկավ, դրուց նրան թեշտի մեջը չին լեղացրուց, իրա թագավորության շորերը հագցրուց, ընչան գետորը չեր տեհե, թե թագավորության նշաններ ունի դրան։ Որ տեհավ, կնիկն էլ զարմացավ։ Քաքուլը սանդրեց, գցեց քամակը, գդակը դրուց գլխին, ուրախանաս, ինչ որ այդ կնիկն ուրախացավ, թե փառք քեզ Աստված, որի մարդը թագավոր ա։ Թուրը կախ տվուց վրին, մոնց որ թագավոր, վեկացավ գնաց վիրև։ Վերի օթախները նստած քեֆին անում թագավորի վազիրը, նազիրը եւ տերտերը։ Նեքսև մտնելու միջոցին նազիր, վազիրը վեկացան, դրան գլուխ վեբերին, մինչև անգամ տերտերն էլ չճանաչեց, որ իրա փեսենա։ Տեղ շանց տվին, եկավ նստեց։ Դրանք գլուխ վեբերին ասեցին, չէ, Խոսրով շա, թագավորը քեզ ուզմա։ Տերտերը շատ ուրախացավ, ասեց, փառք քեզ Աստված, որի աղջիկը արժանացավ թագավորի։ Եկավ այդ քշերը մնացին տերտերին ղոնախ, պատրաստություն քաշեցին, առավոտը դուսը լելու համար։ Խոսրովը եկավ, առավոտը ձի նստեցին, միձի էլ պատրաստեցին, բերին, որ իրա կնգանը նիհանի։ Կնկանը նիհանելու ժամանակը պատճառավոր կնիկ էր, ոտը որ ուզեցավ տնի օրղանգուն, նրանից դուս եկավ մի բարակ քամի։ Ասեց, վեդրեք իմ կնիկը մեղքա, արի մաչու կռան բազմանդը, ինքը ամոթարուց, ասեց, թե կբերես տղա, իմ թագավորության բազմանդը կկապես կուրը, թե կբերես աղջիկ կպահես կուշտդ ուրախությամբ, որ գլուխս ազատվի, ես կգամ քեզ կտանեմ։ Քաշեց մի ամիս, երկու ամիս բարի ճամփա Խոսրովին, տերտերի աղջիկը ազատվեց, բերուց մի հատ տղա, անունը դրին Բարակ շահ։ Շատ երկար չասենք, էս տղեն դարավ մի 10 տարեկան, տերտերը վեկալավ տվուց ուսումնարան։ Ում երեխեն տարեկան էր սովորում, դա օրական էր սովորում, օրական էլ մեծանում էր։ Էնպես ղվաթով տղամարդ դուս եկավ, որ երեխանց հետ հաղանելու վաղտը ձեռը, որին գցում էր, վնասում էր, ընենց էլա, որ դրա վարժապետները դրա հախից արգելեցին, չին թողնում, որ հաղանի, որին ձեռ էր տալի, վնասում էր։ Քաղաքի մարդը լսեց, որ դա Խոսրով շահի տղենա, սկսեցին գանգատվել տերտերներին, որ քու թորին հեռացրա։ Երեխեն էլ մտածեց, որ թողում չեն հաղանի, գնաց տուն, սկսեց լացլելը։ Ասեց, այ մեր, թե հեր ունեմ տեղն ասա, թե չունեմ գերեզմանի տեղն ասա։ Ընչան կետորը կնգամ միտքը չեր ընկել թագավորության բազմանդը, վեկալավ կապեց կուրը, ասեց, դու Խոսրով շահի տղեն ես։ Տղեն գնաց տերտերի կուշտը, ասեց, ինձ մի ձիտու, ես պտի եթամ իմ հորը քտնեմ։ Տերտերը շատ ուրախ էր, որ դա գլխից ռատ կլնի, ասեց, ձին պատրաստ է։
Ասեց տուր ինձ ոսկի, էդ համ գարի շինել տամ։ Տերտերը ոսկին տվուց, դա գնաց մի զարդիարի կուշտ։ Զարդարը ասեց, կարաս մի 40 հատ գարի շինի։ Զարդիարը շինեց մի 40 հատ, ածեց մի քիսիկի մեջ, եկավ տերտերի տունը։ Տերտերը պատրաստած ձին դուս քաշեց, նի էլավ ձին, մոր հետ մնաս բարուբարուց, եկացավ էս տղեներ, ընկավ ճամփեն ու գնաց։ Գնաց հասավ մինչի Խոսրով շահի քաղաքը։ Գնաց թագավորի պալատի առաջին վեր եկավ։ Մեհտարները մտիկ տվին, որ թագավորի ցեղա, ձին վեկալան քշեցին տարան գոմը։ Գնաց ձիու կուշտը Բարակշահը յոնջադրին, վեկալավ դեն գցեց, գարի տվին, վեկալավ դեն գցեց, վեկալավ մեհտարին ծեծեց, էդ ձենը հասրավ Խոսրով շահին։ Խոսրով շահը դրան կանչեց, ասեց, որդիս, ձին խոտ կուտի, ձին գարի կուտի, ընչի համար ես իմ մեհտարներին ծեծում։ Ասեց, իմ ձին, էդ խոտն ու գարին չի ուտիլ, իմ ձիու գարուցը բերեք։ Որդի, ասեց, քու ձիու գարին ինչ տեսակա։ Ասեց, իմ ձիու գարին հրետ, տոպրակի մեջնա, նոքարներիդ մեկն ասա, թող էդ հա բերի։ Գնացին, նոքարները բերին, տոպրակը թափ տվուց Խոսրով շահի առաջը, որ 40 հատ ոսկուց գարի կա։ Որդի, ասեց, էս գարին ձի չի ուտիլ։ Որ էդ գարին ձին չի ուտիլ, մի բարակ քամու համար մարդ էր իրա կնկանը բաց կթողա։ Խոսրով շահը մտածեց ու լացելավ, ասեց, հա, որդի, դու իմ բարակ շահն ես։ Շանց տվուց թագավորական բազմանդը, որ կապել էր կուրը, Խոսրով շահը փաթթվեց տղին, մի քանի օրից յեննա բարակ շահը ղոշուն տվուց, ղրգեց, որ իրա կնկանն ու անորը բերեն իրա կուշտը։ Բարակ շահը գնաց բերուց։ Բարակ շահը Խոսրով շահի պես ավչություն էր անում։ Մի 5-10 տարուց ետը Բարակ շահի խելքին հասավ, միևնույն հոր ասացի պես եկավ կաննեց հոր առաջը։ Ասեց, վեր արի թախտիցդ, ես նստեմ թագավոր։ Խոսրով շահը մտածեց, ասեց, փառք քեզ Աստված, իմ արածը իմ առաջն ա գալի։ Ասեց, որդի, ես ջահել եմ, դու ոնց նստես թագավոր։ Իննադարուց Բարակ շահը դուսելավ ու գնաց։ Գնաց 1-2 օր քնահարա մնաց, գնաց մի հաղբրի մոտեցավ, քունը տարավ քնեց։ Մի վաղտ հանցկացավ, մտիկ տվուց, որ կողքին մեկը բրթմա, վեկացավ տեղավ մի հատ ձի։ Հա, ասեց անասուն, ինչ ես ուզում, քնից լավ վաղտներ։ Էդ ձին Աստծու հրամանով լիզուելավ, ասեց, վեր, Բարակ շահ, պետքա տանեմ քու մուրազին հասցնեմ։ Վեկացավ, ասեց, քու անըմը ինչ հա։ Ասեց, իմ անըմը քուրքուն ջանլաթա։ Աստված ինձ ղրկելա քո կուշտը, որ տանեմ քու մուրազին հասցնեմ։ Ձիու վրին ամեն բան պատրաստ էր, մի էլավ ձին, ասպապները կապեց, ընկավ ճամփա, գնաց հասավ մի ձորի մեջ, ձորի միջին մտուկ տվուց մի լավ տներ կաշինած։ Քուրքուն ջանլատն ասեց, վեր արի։ Վեր եկավ, ասեց, իմ հուլուները շատ ղայիմ ձգա։ Ձգեց, ասեց, նիլ։ Նիելավ, ասեց, Բարակ շահ, էս տները որ կաշինված, էս օղուզի տներն ա, դրանք 2 քիր են, դու պտի էդ հաս նիլես վիրև, դրան պտի զորես, քվոր տանքը կմտածեն, մենձը կասի, մի պուճուր մարդա չի կարալ մեր աղբորը զորիլ, պուճուր քիրը կասի, դրածին մեր ձյուն կզորի, դա էլ մեր աղբորը կզորի։ Քուրքուն ջանլաթը ասեց, Բարակ շահ, կյամս հանա։ Կյամը հանեց, բրախ տվուց։ Քուրքուն ջանլաթը հասավ, օղուզի ձյու յայլիցը բռնեց, տվուց գեննովը։ Բարակ շահը թուրը քաշեց, նիլավ վիրև, էդ աղջիկերքը մտածեցին, որ ձյուն զորեց, դա էլ մեր աղբորը կզորի։ Թուրը ձեռքին նիլավ վիրև, օղուզը որ տեղավ, թողն ընկավ ջանը, վեկացավ, գլուխը վե բերուց ասեց, էդ ղսմաթա, եկելա իմ քվոր տանց մինը տամ սրան։ Մենց աղջիկը մտածեց, որ ես կառնեմ, պուճուրը մտածեց, թե ես սիրունեմ, ինձ կառնի, թե կնքան քշերը հանգստանալու։ Առավոտը վեկացան, սկսեցին ավի եթալ։ Գնացին մի հասարի պատահեցին, ասեց, օղուզ, էս ինչ բանա, ասեց, աղես, սրա մոտ մի գնա, ընչի համար օղուզ։ Դրա միջին 2 հատ աղջիկ կա, շատ սիրուն, հուրի մալար։
Ասեց բա ոնց պիտի հանվի, քանդեմ պատերը հանեմ, ասեց դրա աղբերը կգա մեզ կսպանի, մտիկ տվուց որ ճար ու ճամփա չկա, վեկացան իրիկունը գնացին Օղուզի տունը, քշերը քնեցին, առավոտը ասեց Օղուզ, ոնց պիտի դրա ճամփեն բացանենք, ասեց աղես, դրա պատերը բոլորը երկաթիցա, դե վեր, վեկալ երկու հատ պարան, վեկալան մի հելավ քուրքուն ջանլաթը ընկան ճամփեն, հասան այդ տների կուշտը, քուրքուն ջանլաթին բաց թողուց, պարանները վեկալան նի մտան մեշը, չոր ցախը բոլ պարանները փռեցին դրին վրեն, ամենքը մի 5-10 շլակ վեկալան բերին, հասարի 4 դիհը ցախը վրա տվին, փռի ղայդա կպցրին, երկաթները որ տակացավ այդ աղջիկերքը նեքսևից ճչացին ու դուռը բաց արին, ասեց դե Օղուզ գնա երկու աղջիկա կռնիցն էլ բռնա ու հանա, Օղուզը գնաց նեքսև աղջիկերքը դրան կապեցին սանիցը, ճրակը դրին գլխին, Օղուզը ետացավ, բարակ շահը գնաց նեքսև, էյթալու պես աղջիկերքը երկյուղն ընկավ սրտերը, վեկացան գլուխ տվին բարակ շահին, թուրը քաշեց, ասեց անզգամներ, ընչի իմ աղբորը կապել սանիցը, դրանք երկյուղով ասեցին, մենք չգիտենք թե քու աղբերնա, Վեկացավ աղջիկերանց կռնիցը բռնեց դուզ բերուց դրսև, ինքը նի լավ իրա քուրքուն ջանլաթը, Օղուզը նի լավ իրացին աղջիկերանցն ասեց ընկեք առաջ, ասեց աղես, ոտով ոնց է թանք, սպասի մենք էլ երկու ձիդուս բերենք, աղջիկերքը գնացին, գոմիցը երկու ձիդուս քաշեցին, ամենքը մի ձին նիլան, գնացին ճամփի կեսը հասան, ասեց Օղուզ, էս աղջիկերանց որը կառնես, Օղուզը մտածեց, ասեց, թե մենձին առնեմ, կասի մենձը ես եմ, թե պուճուրին առնեմ, պուճուրը սիրունա, մտածեց Օղուզն ասեց, յաշով մենձ եմ, մենձին կառնեմ աղես, ես կառնեմ մենձին, բարակ շահը շատ հավանություն տվեց Օղուզի զրեցին, ասեց, դե Օղուզ, էդ քու կնիկը, էս էլ իմ կնիկը, արի իլլատ անենք, որ քունը տղա բերի իմ աղջիկը տամ, քունը աղջիկ բերի, քու աղջիկը դու իմ տղին տաս, եկան տուն, Օղուզի քվեր տանքը ողակալեցին, որ իրենց առավ ոչ, էդ աղջկանն առավ ու ասեցին, դրանից որ երեխա ըլնի, գցենք ծովը, Եկավ մի տարի անցկացավ, Օղուզի կնիկն էլ, բարակ շահի կնիկն էլ երկու ֆոքիսացան, Օղուզի կնիկը բերուց աղջիկ, բարակ շահի կնիկը բերուց տղա, բարակ շահի Օղուզի արհեստը ավչություններ, էթմին ավանոն բերում ապրում, Օղուզի աղջիկա անունը դրին Բաղդիկ, բարակ շահի տղի անունը դրին տղա Շիրին, բարակ շահը սրտի ուրախությունից քուրքուն ջանլաթին մտա մորարուց, Տղա Շիրինը եկավ մենձացավ, դարավ 10-12 տարեկան տղա, Օղուզի քվորտանքը իրանց աղբոր աղջիկանը գողացան, դրին մի ղութու մեջ, մուշուրմեցին, գցեցին ծովը, Այդ ղութին գնաց դեմ ելավ մի ջաղացի նավի, հանեցին, բաց արին ղութին, տեհան միջին աղջիկ երեխայա, տարան քաղաքի թագավորին ընծայեցին, թագավորը շատ ուրախացավ այդ աղջկա վրեն ասեց, պահեմ մենձանա, ուզեմ իմ տղին, Օրերի մի օրը բարակ շահը հարցրուց Օղուզին, բա ուր ա Բաղդիկը, ասեց Բաղդիկը մեռելա, քվորտանքը հավատացրին, թե Բաղդիկը մեռելա, տղա Շիրինը սկսեց հոր արեստը բանիցնել, թվանքը վեկալավ գնաց ավխուշ, ճամփին մի պարավ կնիկ ռաստեկավ, կուժը դարտակ, տվուց պարավ կնկա կուժը ջարդեց, ասեց որդի, խի ես ջարդեմ կուժս, ասեց այդ դարտակա եկար առաջս, ասեց թե նամուսով ես, գնակ ու Բաղդիկին առ, հրեն իր մենց երկրմնա, տղա Շիրինը հանեց մի հատ 3 տվուց պարավին, ասեց դե գնա քեզ համար կուժար, էլ գնաց ոչավի, ետ դարավ եկավ տուն սկսեց լացլելը, բարակ շահն ասեց, որդիս խի ես լալիս, ասեց իմ Բաղդիկը ուրա, պետքա ես գնամ Բաղդիկին առնեմ, ասեց քու Բաղդիկը մեռելա, ոչ չի մեռել, պետքա էդ համ գտնեմ, մի օր երկու օր շատ լացելա, բարակ շահը մտիկ տվուց, որ չէ, տղի խաթրը չի կարալ առնի, ղաֆլանդ, միտքն ընկավ քուրքուն ջանլաթը, վեկացավ գնաց քուրքուն ջանլաթի կուշտը, մտիկ տվուց, որ քուրքուն ջանլաթը ընդարա լացել էլ, զապնելա դարձել ասեղ,
Քուրքուն ջանլաթին դուս քաշեց, տարավ ծովի գրախը, չին լեղացրուց, բերուց դրուց, առաջը ծաղիկ, յոնջա, իրիկունը բերուց տվուց լավ գարի մի 3-4 օր լավ պահեց, քուրքուն ջանլաթը էփեջա չաղացավ։ Քուրքուն ջանլաթը լիզու է լավ, բարակ շահին ասեց, քանի տարի այնց մտիկ չիր անում, ինչն ա ստիպել, որ էս քանի օրը ինձ լավ ես պահում։ Պատասխանեց բարակ շահը, իմ բաղտիկը չի մահացել, սաղա, տար տղա Շիրինին, բեր տղա Շիրինին։ Պատասխանեց քուրքուն ջանլաթը, ասեց, տանեմ տղա Շիրինին, ոչ բերեմ տղա Շիրինին։ Սկսեց աղաչել բարակ շահը քուրքուն ջանլաթին, բարակ շահի խաթրը չկոտրեց, քուրքուն ջանլաթն ասեց, տանեմ տղա Շիրինին, բերեմ տղա Շիրինին։ Եկավ բարակ շահը դուրս քաշուց քուրքուն ջանլաթին, կանչեց տղա Շիրինին, ասեց, որդի, գիտես բաղդիկի տեղը, ասեց, հարցնելով կգտնեմ։ Դե ասեց, էս իմ ձին, էս դու, նիլ իմ ձին գնա, քուրքուն ջանլաթը որտեղը լի կգտնի։ Հագավիրա մաքուր շորերը, կապեց իրա ասպապները, նի էլավ քուրքուն ջանլաթն ասեց, տղա, ինձ քշես ոչ, ես իմ կամքով կեթամ։ Երկար ճամփա գնացին, ճաշին մտիկ տվուց ճանապարհին, տեղավ 2 ամպ կռվում են։ Տղեն երկյուղեց, սկսեց կաննիլը։ Քուրքուն ջանլաթն ասեց, վեր արի, իմ խոլանները ղայիմ ձգա։ Վեր եկավ, կապեց, ասեց նիլ քաշի թուրը, էնպես ինձ կորղանք ես, որ փորս ծակի, ես շատ որ եգին կեթամ թուրը կգցես սև ամպի մեջտեղիցը կտաս։ Ծիոն որ շատ քշեց, սև ամպին հասավ, սև ամպի մեջտեղիցը տվուց կտրեց, ձին անցկացավ, բավականին գնաց, ետ մտիկ տվուց, սպիտակ ամպը քամագից գալիսա, ասեց, քուրքուն ջանլաթ, հասավ ինձ, հմի կսպանի։ Ասեց, ինձ ետ դարձրու, թուրը քաշա։ Ետ դարավ տղա Շիրինը, թուրը քաշեց, ամպը պատրեց, միջիցը դուս եկավ մի սիրուն մարդ, ուզեցավ, որ տա այդ մարդին, ասեց, տղա Շիրին, ես քու քերին եմ, ինձ մի սպանի։ Ասեց, ոնց իմանամ, որ դու իմ քերին ես։ Ասեց, քու մերն ու օղուզի կնիկը իմ քվորտանքն են, օղուզիցը էլելա բաղդիկը, բարակ շահիցը դու ես, որ անունը դա տղա Շիրին, էդ ամպը եկել էր, որ ինձ սպանի, սաբաբը իմ քվորտանքը լավնեն էր, որ դու դրան սպանեցիր, ես էլ գամ քեզ օգնեմ, էդ հանք բաղդիկը բերենք։ Իրա քերին ընկավ առաջ, մտիկ տվին, որ մի քաղաքի մոտեցել են, քաղաքի նախրջին մի անձին էրինջ դրելա մզախի ծերին ու դրել հուսին։ Տղա Շիրին ասեց, այ մարդ, մեղք չի էդ անասունը դրել ես հուսիդ։ Ասեց, ես ես քաղաքի նախրջին եմ, շաբաթը մի ըսենց փայուն եմ, պտի տանեմ տուն ուտեմ, համեցեք դուք էլ էթանք ինձ ղոնախ։ Տարան իրա տունը, նախիրը բաց թողուց քաղաքը էրինջը եկավ քերթեց, նախրջը կունիկը վեկացավ, կռները քշտեց, օջախը վառեց, միսը կոտորեց, ղոնախների համար լավ խաշլամա արեց։ Այդ նախրջին ձին տարավ կապեց գոմը։ Տղա Շիրինի քերին գնաց դիուկ ուշտը, նա անմահ էր, հաց չեր ուտում։ Տղա Շիրինը նախրջին ու նախրջուկնիկը նստեցին լավ կեր ու խումի, գինին դրին առաջները, խաշլամեն դրին կողքները, շատ անուշկերան խմեցին, եկան թե կնկան քնելու։ Խաբարը տանք, որ նախրջուն մարդկություն չունի, կնիկն էլ շատ սիրունա։ Նախրջին որ քնմա մեռելի պես ա դառնամ։ Քշերվա մի միջոցը նախրջուկնիկը վեկացավ, մտավ տղա Շիրինի ծոցը։ Ջահել տղա, սիրուն կնիկ, իրար հետ քեֆ վարին ընչար լիս։ Առավոտը նախրջին վեկացավ, գնաց նախիրը, էս տղեն բաղդիկին մտահանարուց, նախրջուկ ընկահեց սիրահարվեց, կացավ ընչարվեց համիս դրա կշտին։ Ղաֆիլ բաղդիկը միտն ընկավ, գնաց քուրքուն ջանլաթի կուշտը, ասեց տղա Շիրին, անջախ ընկա միտըտ։ Վեկացավ, ձին դուս քաշեց, նիելավ ձին, քերին ընկավ առաջ, երկար ճամփա գնաց, մի ծովի թուշելավ։ Քերին ասեց գնա, քու բաղդիկին բեր, ես ստեղ կկենամ, ընչար քու գալը։ Քուրքուն ջանլաթին տղա Շիրինը գցեց ծովի երեսը, էնպես անցկացրուց տղա Շիրինին քուրքուն ջանլաթը, որ ոտը չթրջվեց, գնաց մի քաղաքի թուշելավ, տեղավ մի պարավ կնիկ կաննածա, բարև քեզ ասեց նանի։ Նանին ասեց, բարով, 1000 բարով, որդի։ Նանի ասեց, ղոնախ չես ուզիլ, որդի ասեց, ղոնախն աստծուննա։
Տարավ պարավը խոնախ տղին, ասեց նանի, ընչի ա ձեր քաղաքը ըսենց մալուլ, ասեց որդի, մեր թագավորը մի պուճուր աղջիկ բերուց, պահեց մենձանցրուց, հմի ուզումա որ իրա տղի հետ պսակի, այդ աղջիկը չի առնեմ այդ տղին, աղունն առելա մի ձեռը, խանչալը մի ձեռը, ինձ կսպանեմ ասմա, քո տղին չեմ առնիլ, նանի ասմա, այդ աղջիկա անունը ինչ ա, այդ աղջիկա անունը Բաղդիկա, ասումա նանին, ասումա, ընչի համար չի առնում այդ թագավորի տղին, Նանին ասում է, աղջիկը ասում է, որ այսինչ երկրը մի տղա կա, անըմը տղա շիրին, ես նրան պտի առնեմ։ Նանի ասում է, կարաս ինչ շանց տաս այդ աղջիկանը։ Պարավն ասում է, շատ հեշտ է։ Տալիս է պարավին մի տոպրակով ոսկի, պարավը շատ ուրախանում է, ասում է, որդի, դու առավոտը ձիտնիլ արիծով իղրախը, ես աղջիկան բերեմ, դու փախցրա։ Առավոտը տղեն վերակենեմ, ձիննիլնեմ էյթմ ծովի գրաղը։ Տղեն մատանիքը տալիս է պարավին, պարավը տղի մատանիքը վերաունում էյթմա Բաղդիկի կուշտը, ասումա, եկեք ես Բաղդիկին կասեմ, թագավորի տղին կառնի։ Շատ ուրախանում են, պարավին տանում են Բաղդիկի կուշտը։ Պարավը խոլֆաթացնում է, օթախը մնում են ինքը ու Բաղդիկը, շանց է տալի Բաղդիկին տղա շիրինի մատանիքը։ Բաս նանի դու ինձ ոնց պտի տանես տղա շիրինի կուշտը, ասում է Բաղդիկը։ Պարավն ասում է, Բաղդիկ ջան, շատ հեշտ է տանիլը։ Պարավը վերակենեմ գնում է թագավորի կուշտը, թագավորն ապրած կենա, ասում է, Բաղդիկը քու տղին առնում է, հրաման տուր տանեմ ծովի գրախը մանածեմ, սիրտը առնեմ, գա քու տղին առնի։ Թագավորը շատ է ուրախանում, վեկ ալտար նանի, տար, մանածա։ Պարավը տանում է Բաղդիկին ծովի գրախը, ընենց որ հետը մարդ չի թողնեմ, ինքն ու մենակ Բաղդիկն են ըլնամ, ծովի գրաղը հասած ժամանակը տղա շիրինը գալիս ա ձիով ձեռը քցում Բաղդիկին, քաշում թարքը, քցում ծովի հերեսն ու փախչում։ Հավարն ընկնում է քաղաքը, թագավորը սաղլի Բաղդիկին փախցրեցին։ Հավարին ընչարդուս գալը տղեն հասնում է ծովի էնդիհը, իրա քերու կուշտը վերագալի ձիուցը շատ քրտնած ալնում, շորերը հանում է հաղբրմը լեղանալու։ Հավարը գալիս է հասնում Բաղդիկին էլ, տղի ձին էլ վերենունım տանım, մնում է մենակ ադեն, մնում է ինքն ու իրա քերին, լաց ալնում տղեն, մխկտմա թե Բաղդիկիս տարան, էլ ոնց պետքա գնամ։ Քերին ասում է, ես քեզ կանցկացնեմ, որդի, կգնաս, կբերես։ Մնել ըսայի վե չդաս։ Քերին էլետ հետքնմա են ամպի խրխին, վերունամ, տղա շիրինին ծովն անցակացնում են դիհը, էլի քերին ետա դառնում գալի իրա տեղը։ Տղեն էթմա էլետ պարավի տունը, նանի ասումա, բա ոնց պտի լինի, որ ես առնեմ Բաղդիկին։ Պարավն ասումա, որդի, քո ձիուն են դարքար են բարձել, մեջ կպլոկվելա, ձիու դեն են արել, որ գուրդ ու գուշն ուտի։ Նանի ասումա, հմի որտեղ կլի իմ ձին, որդի ասումա, գնա հանդերը ման արի կքթնես։ Գնեմա քթնեմ քուրքունջան լաթին, քաշմ ծովի գրախը, չին լեղացնեմ, մի 2 ամիս թամուզ լազաթին պահմա, շատ լավ չաղացնմա, քաշմ բերումա պարավի տունը, հանմ բոլ ոսկի տալի պարավին։ Պարավը վերակենեմ էթմ Բաղդիկի կուշտը։ Նանի ասումա, ինչ խաբար կա տղա շիրինիցը։ Բաղդիկ ջան ասումա, եկելա տղա շիրինը։ Նանի բա ինձ ոնց պտի տանես տղա շիրինի կուշտը։ Ասումա, շատ հեշտ է որդի, յավաշ էթամ թագավորի կուշտը։ Երկար տարիքը անցկենամ, թագավորը պարավին չի ճանաչում։ Պարավն ասումա թագավորին, թագավորն ապրած կենա, Բաղդիկը քու տղին առնումա, տանեմ ծովի գրաղը, մանածեմ, գա քու տղին առնի։ Թագավորն ասումա, պարավ, այն տարի էլ մի պարավ եկավ տարավ մանածեց խափեց։ Պարավն ասումա, ես լավ կնիկ եմ, այն պարավը չեմ։ Դե, ասումա թագավորը, վեկալ տար մանածա։ Պարավը տարավ Բաղդիկին ծովի գրաղը, տղա շիրիննի լավ ձին եկավ ծովի գրաղը, ձեռը քցեց, Բաղդիկին քաշեց թարքը ու փախավ։ Ծովն անցկացավ են դիհը, էլ չկաննեց, ձին քշեց ու գնաց, քերին ընկավ քամակին ու վազեց, այնքան որ դրանց էլ հարկավոր չէր հասնել։ Արի խաբարը տանք նախրջուկ ընկանից։
Ազատվել է, մի տղա է բերը, այդ տղեն դարել է 15 տարեկան, Բաղդիկը թարքը քաշած մտավ այն քաղաքը։ Նախրջու տղեն շատ ղվաթով էր, մերն ասեց որդի, գնա այդ ձիավորի առաջը կտրա, այդ աղջիկը խլա քեզ համար։ Տղեն գնաց, տղա Շիրինի առաջը կտրեց, դրանց խալմաղալը ընկավ, ասեց վեր արի կող պրծնենք, դու տաս ինձ գեննովը, դու իմ գլուխը կտրա, ես տամ քեզ գեննովը, ես քու գլուխը կտրեմ, ասեց նախրջու տղեն։ Տղա Շիրինը վեր եկավ, ձիուցը քերին բռնեց ձին, խանչալները հանեց, մեյդանը վեդրին, կող պրծան, տղա Շիրինն ու նախրջու տղեն։ Տղա Շիրինը տվուց գեննովը, խանչալը վեկալա, որ գլուխը կտրի, նախրջու տղի, նախրջու կնիկը եկավ ընկավ տղի վրեն, բեբախտ ասեց, ոնց է սպանեմ այդ թավուր երիտասարդ տղին, ասեց, քեզանից է, քո թորամենա։ Տղա Շիրինը մտածեց, այ հայ, այս տղեն ինձանից է, էլ ղմիշ չեկա, որ սպանի, տղին բաց թողուց։ Ետնի ելավ ձին, շնորհակալություն արեց նախրջու տղիցնել, նախրջու կնկանիցնել, Բաղդիկին քաշեց թարքն ու գնաց հասավ այն տեղը, որ Սև ամպին սպանել էր, քերին էլ չգնաց, քերին մնաց այդտեղ։ Խաբարը գնաց Բարակ շահին, աչքդ լուսը լնի, ասեցին, եկավ տղա Շիրինը բերուց Բաղդիկին։ Բարակ շահը ասեց, այ հայ, նոր ես պետք է տենամ տղա Շիրինին։ Հալիվորել էր Բարակ շահը, շատ էր մտածում։ Տղա Շիրինը գնաց, Բարակ շահի կուշտը շատ ուրախացավ։ Դե վեր ասեց, որդի, էլ ըստեղ մեր կենալը հարկավոր չի։ Ինչ որ դաղել էր, բոլորը տվոց Օղուզին, միձին ինքը նիլավ Բարակ շահը, կնկանը քաշեց թարքը, միձին նիելավ տղա Շիրինը, Բաղդիկին քաշեց թարքը։ Գնացին իրենց երկրին մոտեցան, այն հաղբրին, որ ինքը Բարակ շահը քնել էր։ Խաբար ղրկեց Խոսրով շահին, հաշկդ լիսը լնի, թագավոր, որ եկավ քու տղեն։ Բարակ շահը կնկանով ու լավ տղա հարսը հետը։ Խաբարը տանք, որ Խոսրով շահը շատ հալիվորել էր, մտածում էր Բարակ շահի համար։ Որ գնացին տուն, թագավորը շատ ուրախացավ, վեկացավ, տղին բարովեց, հարսին, թորին բարովեց, ասեց, ըստուց ետը մենձացել եմ ես, թախտիցը վեր եկավ, բերուց, թորին դրուց թագավոր։ Դե ասեց, որդի, ես էլ եմ մենձացել, հերդ էլ է մենձացել, ըստուց ետը թագավորությունը ուրախությունով վայելես։ Նրանք հասան իրանց մուրազին, դուն էլ հասնես քու մուրազին։ Աստվածանից 3 խնձոր վեր ընկավ, մեկն ասողին, մեկը լսողին, մեկն էլ անկաչ տնողին։